Կառավարության այսօրվա նիստում աղմկոտ որոշում են ընդունվել, որով թույլատրվել է ազգային ժողովին Ալեն Սիմոնյանի համար BMW մակնիշի նոր ավտոմեքենա ձեռք բերել, այն էլ 1 անձից գնման ընթացակարգով։ Հարկատուների գրպանին այն կարժե 90 միլիոն դրամ կամ մոտ 200 000 դոլար։ Ազգային ժողովի նախագահին սպասարկող 2011 թվականի BMW-ն էլ կփոխանցվի պետական գույքի կառավարման կոմիտեին։ Գործադիր այսօրվա նիստում որոշել է պետ բյուջեից 13.5 միլիարդ դրամ տրամադրել Արցախին։ Բնակչության նոյեմբեր ամսվա էլեկտրաէներգիայի, գազամատակարարման և կապի ծառայությունների, ինչպես նաև աշխատավարձերի, նպաստների, կենսաթոշակների, առողջապահության, սոցիալական և կրթական ծրագրերի ծախսերի ֆինանսավորման համար։ Տարեսկզբից առ այսօր Արցախին փոխանցվել ավելի քան 199 միլիարդ դրամի աջակցություն։ Մեկ այլ որոշմամբ 400 միլիոն դրամ կփոխանցվի Սյունիքի մարզի զարգացման համար։ Մարզի շուրնուխ և որոտան գյուղերի այն բնակիչներին, որոնց տները մնացել են Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում, կառավարությունը կշարունակի աջակցություն տրամադրել։ Նիստում վարչապետ Նիկոլ Փաշինյան անդրադարձել է նաև կորոնավիրուսային իրավիճակին, հայտարարելով, որ թվերի էական ու լուրջ անկում կա։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանն էլ հայտնել է, որ կորոնավիրուսի դեմ 2 տեղաչափ ստացած քաղաքացիները կարող են վերապատրաստվել 6 ամիս հետո։ Այսինքն լիարժեք պատվաստում ստացած քաղաքացիների թիվը արդեն հատել է 400 000-ի շեմը, ինչը շատ լավ նորություն է, բայց սա որևէ կերպ մեր զգոնությունը պիտի չթուլացնի, որովհետև մենք արդեն տեսել ենք վիրուսը անընդհատ մուտացիաների է ենթարկվում, և նաև շատ կարևոր է արձանագրել, որ ամենասկզբում պատվաստված քաղաքացիներին վերապատվաստելու հարցում պետք է մենք մոտեցումներ և որոշումներ կայացնենք, իհարկե առողջապահության համաշխարհային կազմակերպության ռեկոմենդացիաների շրջանակներում և համաձայն, և պետք է լիարժեք հսկողություն սահմանենք իրավիճակի վրա։ Պատվաստանի ուտելի վերաբերյալ լավ լուր Լեհաստանից։ Լեհաստանի արտաքին գործերի նախարարությունը Հայաստանի առողջապահության նախարարությանը նվիրաբերել է 584,640 եվրո արժողությամբ 201,640 դեղաչափ AstraZeneca պատվաստանյութ։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանում Լեհաստանի դեսպանությունը։ Նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրով Համբարձում Մաթևոսյանը նշանակվել է փոխվարչապետ։ 28-ամյա Մաթևոսյանը 3 ազատվել էր Արմավիրի մարզպետի պաշտոնից։ Կառավարության այսօրվա նիստում վարչապետը շնորհավորել է նրան, ապա հաջողություններ մաղթել։ Մեծ հարգով վարչապետ, նախ շնորհակալություն ձեզ այս բարձր վստահության համար, շնորհակալություն կառավարության հարգաժան գործընկերներին, պարոն Պապիկյանին, Արմավիրի մարզի գործընկերներին, ազգաբնակությանը այս տարիների համատեղ աշխատանքի համար, և իհարկե այս բարձր և պարտավորեցնող կարգավիճակում փորձելու եմ անել հնարավորը, որպեսզի արտարացնեմ ձեր և մեր հայրենակիցների ակնկալիքները։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Վագն Խաչատուրյանը հավաստիացնում է, աղմուկ հանած գաղտնալսումներն իշխանության հետ կապ չունեն։ Պարզապես Apple ընկերությունը ուշադիր է իր սպառողների նկատմամբ, այս մասին նա ասել է ճեպազրույցի ընթացքում, անդրադառելով ԱԱՀ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի հայտարարությանը, թե Apple ընկերության կողմից ինքը նախազգուշական նամակ է ստացել Pegasus ծրագրով իրեն և իր շրջապատին գաղտնալսելու փորձերի մասին։ Իմ հեռախոսին էլ այդպիսի հաղորդագրություն եկել 2 օր առաջ, և դա նշանակում է, որ դա Հայաստանի իշխանությունների հետ առնչություն չունի, ասել է Վագն Խաչատուրյանը։ Արցախի ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ ադրբեջանական հատուկ ծառայությունները շարունակում են իրականացնել սոցիալական ցանցերում Արցախի քաղաքացիների անձնական տվյալների հավաքագրման տարաբնույթ փորձեր։ Կառույցը կոչ է անում զերծ մնալ սոցիալական ցանցերում տարբեր օգնություններ առաջարկող կասկածելի օգտահաշիվներին և կազմակերպություններին անձնական տվյալներ տրամադրելուց։ Նման հայտարարությունների հանդիպելու դեպքում անապաղ դիմեք Արցախի ԱԾ, ասված է հաղորդագրության մեջ։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը այսօր զրուցել է Իսրայելի արտգործնախարար Յայիր Լապիդի հետ։ Միրզոյանը ներկայացրել է Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության նկատմամբ իրականացված վերջին ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը։ Զրուցակիցները քննարկել են նաև հայ-իսրայելական առկա-հարաբերությունները և հեռանկարները։ Անդրադարձ է կատարվել նաև Սուրբ Հողում հայկական պատմամշակութային և կրոնական ժառանգության առնչվող հարցերին։
Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելն ու Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույցում քննարկել են Լեռնային Ղարաբաղի շուրջ Երակոմ համաձայնագրերի դրույթների կատարման ուղղությամբ ձեռնարկվող քայլերը։ Կրեմլի հաղորդագրության համաձայն Միշելի խնդրանքով Պուտինը ներկայացրել է Երակոմ պայմանավորվածությունների կատարման ընթացքը, ներառյալ խաղաղ կյանքի հաստատումը, տնտեսական տրանսպորտային կապերի վերականգնումը հարավային Կովկասում։ Ռուսական կողմը նկատում է, որ հենց այս հարցերն են վաղը նոյեմբերի 26-ին Սոչիում նախատեսում քննարկել Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարները։ Հիշեցնենք, նոյեմբերի 26-ից հետո արդեն դեկտեմբերի կեսին Բրյուսելում սպասվում է Փաշինյան-Ալիև հանդիպում Եվրոպական խորհրդի ղեկավարի նախաձեռնությամբ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանի գլխավորությամբ այսօր գումարվելու է ազգային անվտանգության խորհրդի նիստ, տեղական լրատվամիջոցների փոխանցմամբ նիստի ժամանակի թևս այլ հարցերի քննարկում է լինելու Արցախի մասին։ Պաշտոնական Վարշավան և Մինսկը կիսում են Բելարուսա-Լեհական սահմանային միգրացիոն ճգնաժամի պատասխանատվությունը, հայտարարում է Human Rights Watch միջազգային իրավապաշտպան կազմակերպությունը։ Զեկույցում իրավապաշտպանները նշում են, որ Լեհաստանի սահմանապահները երբեմն կոշտ միջոցներով են ետմղում ներգաղթյալներին դեպի բելարուսական սահման, կառույցի տվյալներով եղել են դեպքեր, երբ լեհուժայինները արտաքսման ժամանակ ծնողներին բաժանել են իրենց երեխաներից։ Լեհաստանի իշխանությունները հերքում են բոլոր մեղադրանքները, փաստաթղթում պնդումներ կան նաև Ռուսի սահմանապահների կողմից ներգաղթյալների նկատմամբ բռնությունների և անմարդկային վերաբերմունքի մասին։ Այսօր տեղական ժամանակով ժամը 18:50-ին Հանրային հեռուստատեսության եթերում կմեկնարկի Հայաստան Համահայկական Հիմնադրամի 24-րդ հեռուստամարաթոնը՝ Կենսունակ Սահմանային Համայնքներ խորագրի ներքո։ Հեռուստամարաթոնը կանցկացվի նաև Լոս Անջելեսում տեղական ժամանակով ժամը 16-ից։ Անցած տարի 23-րդ դրամահավաք հեռուստամարաթոնի արդյունքում հանգանակվել էր մոտ $23 միլիոն։